Մարդուն տվել է ազատ տեղաշարժ, մարդուն ազատ տեղաշարժ։ Խնդրում եմ, քերորեն պատժի արարք է։ Ես ում ցույց տամ, խնդրում եմ միկրոֆոնը կպահեք, դուրս արեք։ Սաման փակե մարդկան ծողեմ։ Ու բոմ, իշտիվա մենք ունենք նման դեպք, դեպք օպերատորներն են քեզ նման դեպք, որ ուղղակի տեխնիկական խնդիր է եղել մի քանի ժամվա տարբերության, որ մարդուն մինչև մեղադրանք առաջադրելը գնացել են, որ գնան, սահմանը հատեն և չեն թողել մարդը գնա։ Մարդը դիմել է հատուկ քննչական ծառայություն և մեր սահմանապահների նկատմամբ հարուցվել է քրեական գործ։ Հիմա մեր սահմանապահները, ես չեմ կարող այս բանին ասել ու մասին է խոսքը, բայց մեր սահմանապահների նկատմամբ հարուցվել է քրեական գործ։ Հիմա մեր սահմանապահները ինչ են արել, լավ բան են արել, թե վատ բան են արել։ Դե խնդրում եմ գնացեք հարցերին։ Բանվանեցա որոշեցի Սեթրա Քոչյանի գործով դատանի։ Բարոն Վանեցյան, մի քիչ առաջ կգա, որ խնդրեմ։ Իսկ Արմեն Ավետիսյանի գործը խնդրում եմ այդ հարցին կպատասխանեք, ինչ ցույց մեի վերջը գործը կարծվեց թե ոչ։ Ես չգիտեմ, ուրա Ղախաչյանը։ Բանվանեցյան կներեք, մեկ հատ Նիկոլ Փաշինյանի երկը պաշտոնականներ ծուլանում է հայտարարեց։ Ջան, հայտարարեցի այդ հարցին արդեն պատասխանել եմ։ Ջան, ջան։